Արդեն երկրորդ անգամ 13-ամյա Շառլ Սահակյանն իր անհատական ցուցահանդեսն է ներկայացնում արվեստի սիրահարներին։ Առաջին ցուցահանդեսը մի քանի տարի առաջ էր, վերնագրված «Աշխարհը իմ աչքերով»։ Երկրորդը Շառլի գույներ խորագիրն ունի։ 3 տարեկանից սկսեց նկարել ու իր առաջին նկարը գրիչով պատկերված փոքրիկ իշխանն էր։ Ես կարդում եի իր համար փոքրիկ իշխանը, թերթեց, վերջում փակեց գիրքը ու սկսեց նկարել, շատ տպավորված էր փոքրիկ իշխանով։ Իհարկե ինքը առանձնահատուկ կարիք ունեցող երեխա է, աուտիզմ ախտորոշմամբ։ Տարբեր հայտնի նկարիչներ են նայել իր նկարները, որ հարցել են ինչ է ասում, որ չեն իմացել, որ շատ քիչ է խոսքը։ Ասում չի ասում, ասում են ոնց չի ասում, այս նկարներն են ասում։ Շառլի գույների ներքո, եթե դուք էլ մի քիչ գտնվեք, դուք էլ կզգաք նրա բարերար ազդեցությունը, նրա գույների ներդաշնակությունը և կոմպոզիցիաների ֆանտաստիկ բնույթը։ Բոլորիս համար մեծ ուրախ տոն է այսօրվա մեր միջոցառումը։ Ցուցահանդեսին ներկայացված է 170 նկար, թեև Շառլը ավելին ունի իր արվեստանոցում։ Նկարները նաև վաճառվում են։ Հասույթն ուղղվելու է Հայաստանում ադապտիվ և բուժական ֆիզկուլտուրայի հիմնադիր Սահակ Խաչատրյանի օգնեք ծնողներին նախաձեռնությանը։ Առանձնահատուկ կարիքներ ունեցող երեխաների հետ կապված բոլոր տեսակի և ծախսերն են շատ մեծ։ Դրա համար էլ որոշեցինք հենց իրենց օգնենք, տեսնելով կարևորությունը։ Ամեն ամիս մենք փորձում ենք մոտ 50 երեխայի անվճար դասընթացներ մատուցենք և դրանից նախապայման ստեղծենք, որ հավասար լինեն և այն երեխաները, ովքեր չունեն այդ հնարավորությունները, նման թերապիաների մասնակցեն մեր օգնությամբ և մեր մասնագետների օգնությամբ մասնակցեն նման թերապիաների։ Եվ կարծում եմ բոլորը շնորհակալ կլինեն ոչ միայն կազմակերպիչներին, այլ նաև Շառլին նման հնարավորության համար, որովհետև իր աշխատանքի շնորհիվ ծրագրից կարող են օգտվել բավականին շատ երեխաներ։ Ցուցահանդես վաճառքը Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնում է, կտևի մինչև հոկտեմբերի 26-ը։